Հայաստանի Հանրապետության մեծարգո պարոն վարչապետ, տիկնակ եւ պարոնայք խորհրդարանականներ, կառավարության անդամներ, մեզ հետևող Հայաստանի Հանրապետության շատ սիրելի քաղաքացիներ։ Նախ շատ հակիրճ անդրադառնամ 1-2 ընթացակարգային հարցերի վերաբերյալ ազգային ժողովի մասով։ Ուրեմն արտակարգ դրությունը որևէ կերպ չի վերաբերում եւ չի միջամտում ազգային ժողովի ընթացիկ աշխատանքներին, հանձնաժողովները եւ հետո նաեւ լիագումարնիստերը դինելու են։ Երկրորդ արձանագրումն եմ ուզում անել, այս կստերության մեկը տեղեկացում էր, այս ինչ որ հիմա ասեմ, արձանագրում է լինելու։ Մինչ այս պահը, եւ կարող ենք ասել եւ հետաշու, այսօրվա նիստի ընթացքում ազգային ժողովի խմբակցություններից որևէ մեկը չներկայացրեց նախագիծ արտակարգ դրության կամ դրանով նախատեսված միջոցառումներից որևէ մեկի չեղարկման, վերացման, վերաբերյալ։ Սա ըստեղության նշանակում է, որ ազգային ժողովը, հարգելի կառավարություն, ազգային ժողովի բոլոր խմբակցությունները փաստացի իրենց աջակցությունն են հայտնում կառավարության նախաձեռնած արտակարգ մեթոդներին եւ արտակարգ դրության նախաձեռնությանը։ Հիմա մեծ հաշվով այն իրականում ինչի համար մոտեցել եմ ամբյոնին։ Երևույթը, որում մենք գտնվում ենք, մարդկության համար նոր չի, սա ունի նույնիսկ գիտության մեջ իր շատ հատուկ անվանումը, եզրույթը, սահմանային իրավիճակ, ասել է թե ոչ ստանդարտ իրավիճակ, ասել է թե ճգնաժամային իրավիճակ։ Եվ ահա, այսպիսի սահմանային իրավիճակներում լավագույնս են դրսևորվում մարդկանց կամ հանրույթի, մարդկանց խմբի բնավորության գծերը, ներսում եղած ենթագիտակցորեն, նույնիսկ հաճախ չդրսևորվող ցանկությունները, շարժառիթները, վարքագիծը ենթադրյալ ցանկալի կամ չգիտեմ, թաքցրած։ Կան մարդիկ, կան հասարակություններ, խմբեր, որոնք սահմանային իրավիճակներում սարսափելի հատկանիշներ են դրսևորում, սարսափելի։ Եվ կա ճիշտ հակառակը։ Կան մարդիկ, կան խմբեր, ովքեր սահմանային իրավիճակներում ցույց են տալիս, թե ինչպիսի մարդասիրական, ինչպիսի վեհ, ինչպիսի սիրալիր, հոգատար կարող է լինել այդ մարդը կամ այդ խումբը։ Եվ ահա մենք մի հերթական սահմանային իրավիճակում ենք։ Ինչ խոսք, հայ ժողովրդի համար, մեր հայրենիքի համար առաջին փորձությունը չի, որ մենք պիտի կրենք, եւ անպայմանորեն հաղթահարելու ենք սա եւս։ Սա որևէ կասկած չի հարություն, եթե որևէ մեկը կկասկածի, թող թերթի մեր բազմահազարյա պատմության էջերը հերթով։ Բայց կարևոր է ոչ միայն սերը, փոխօգնությունը, կարեկցանքը, հանդուրժողականությունը, կարգապահությունը, որովհետև այդ ամեն ինչից կախված են մարդկային շատ կոնկրետ կյանքեր, ինչ որ մեկի հարևանի, ինչ որ մեկի ազգական, ինչ որ մեկի ընտանիքի, բայց գուցե վատ բան եմ ասում, մի քիչ վատ երանգով եմ ասում, բայց նույնիսկ սա չի ամենակարևորը։ Կարևորը նաեա, որ արտակարգ իրավիճակից հետո բացվելու է լուսաբացը։ Այս իրավիճակը եւ համաճարակը հաղթահարվելու են վստահաբար, եւ կարևոր է, թե այդ հաղթահարումից հետո մեզնից յուրաքանչյուրը ինչպես կնայի իր կողքինի դեմքին։ Չպիտի այդ օրը, երբ որ հաղթահարված կլինի, լինի մեկը, ով խանութում վերցրել է 6 հատ եւ չի թողել իր հարևանը, որի տանը եւս երեխաներ կեն, վերցնի այն մնացած մի հացը։ Սա է ամենակարևոր հարցը։ Հարգելի գործընկերներ, հարգելի համակարգացիներ, ես մեզ բոլորիս մաղթում եմ հաջողություն, մեզ բոլորիս մաղթում եմ սեր, հանդուրժողականություն, մարդասիրություն եւ Աստված պահպան մեզ բոլորիս։ Շնորհակալություն։ Այժմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ